հարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Շուշիի մեջ հայտարարված Արամեդյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքի հռչակագիրի 16-րդ համյակը։ Արամեդյան Հայաստանի շրջանակին մեջ դեղի ունեցած սողանքի պատճառով ճանապարհը փակվեր է։ Իգդիր Նախիջևան գազադարի վերապերյալ հուշակերը ստորագրած են։ Արցախի խզապերթ հին թաղեր հատվածը կշարունակվի անհայտ մնալ 73 մարդու ճակատագիր։ Հայաստանի Եվրատնտեսական միության առաջադարն է Չերմայն և էլեկտրաէներգիայի արդարադրության աճի ցուցանիշով 100 տուր։ Նկարիչներու միության մեջ լուսանկարչական բարեկորձական ցուցահանդես կփացվի։ Նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը Արամեդյան Հայաստանի ազգային խորհրդի գազմավորման 16-րդ ամյակի գաբակցությամբ։ Ի հիշատակ Լեոնիդ Ասկալտյանի խոսքերու և Արամեդյան Հայաստանի հոգի։ Արամեդյան Հայաստանի ազգային խորհրդի ստեղծումը, ինչու ստեղծվեցավ Արամեդյան Հայաստանի հայության ազգային խորհուրդ, դադարեցնելու համար Արամեդյան Հայաստանի հայ ժողովրդի ոչնչացումը։ Ինչու Շուշին հրճակվեցավ Արամեդյան Հայաստանի հայության ազգային խորհրդի հրճակագիրը։ Ի հիշատակ Զորավար Անտրանիգի, քանի որ 1918 թվականի ամռան թուրքական զորքերը բռնակրավեցին Բարսկական տարածքի հյուսիսային մասը, ենաթաշտը ստեղծելով թեպի Բաքու առաջխաղացումը ձավալելու համար, քրավելով մասնավորապես Մագու, Սալմաս, Թավրիզ, Սերապ, Արդաբիլ և Խոյ իրանական քաղաքները, թուրքերը մտադրված էին Ալեքսանդրաբոլ Ջուլֆա երկաթակիցի միջոցով նոր զորքեր անցնել Բարսկաստան հարձակվելու համար Բաքուի վրա, բայց Նախիջևանի մեջ Անտրանիգի ջոկատները գդրեցին երկաթուղային ճանապարհը, իսկ Ջուլֆայի մեջ գրավեցին թուրքական գայազորը։ Խոյի շրջանին հայկական գազմավորումները անսպասելի հարված հասցուցին հյուսիսարևմտյան Իրանի մեջ տեղափաշխված թուրքական բանակին, ինչը ստիպեց թուրքերուն գեցնել հարձակումը Բաքուի վրա և Անտրանիգի թեմուղարգել նշանակելի ուժեր։ Խոյի մարդերը քանի մորդևեց, թուրքեր ունեցան մեծ կորուստներ, սակայն անընդհատ ժամանող լրացուցիչ ուժերը հայկական դիվիզիայի համար վտանգ առաջացուցին։ Այդ պայմաններուն մեջ Անտրանիգին ստիպվեցավ ցկել Խոյը ու ջեղկելով շրջափակման օղակը նահանջեց Ջուլֆա։ Այնուհետև թիվով քերագշիր թուրքական զորքերու ջնշմամբ Զորավար Անտրանիգին ստիպվեցավ ցկել Նախիջևանը ու անցնել Լեռնային Զանգեզուր, նպատակ ունենալով Արցախի միջոցով ջեղկելու հասնել Բաքու և փակել նահանջող թուրքական բանակի ճանապարհը։ Որոշ իրադարձություններ թեկտեմբեր ամսվա ընթացքին դեղի ունեցան։ Նախքան անգլիական հրամանատարությամբ թիրքորոշման բացահայտ դրսևորում Արցախի հարցին վերաբերյալ, թեկտեմբերի 8-ին Թոմսոնի ներկայացուցիչ կապիտան Սերյատը Սպայմը հետ 4 մարտադար մեքենայով յուրաքանչյուրին մեջ 4 զինվոր կհասնին Շուշի։ Այլ աղբյուրներու վկայությամբ առաջին անգամ Շուշի մտած էր 50 անգլիական զինվոր։ Կապիտանը հայտնած է, որ ինքը եկած է Ղարաբաղի չկավորներուն օգնելու և երկու ժողովուրդներուն միջև խաղաղություն հաստատելու համար և նույն նպատակով շուտով անգլիական զորք պիտի գա։ Սերայտի առաջին գործերեն մեկը եղած է այն, որ անբահանջած է Շուշի նոր հասած քունթը զինաթափել և զենքերը հանցնել իրեն։ Ժամանակավոր խորհուրդը ներկայացնելով քունթի ստեղծման պատմությունը մերժած է անոր բահանջը, թեև Մուտրոսի զինաթաթարի համաձայնագիրի պայմաններով թուրքական զորքը պետք է դուրս գար անդրգոգասեն, սակայն իրականությունը ուրիշ էր։ Ռազմական գործողությունները դադարեցնելու հրահանգով Արցախի հրամանատարության թիմազեր Անտրանիգը, հայկական գոմը ենթարկված էր հրահանգին 1918 թվականի թեկտեմբերին։ Այս պատճառով Շուշին մնաց փրկրավման տակ, բայց 86 տարի հետո, ինչ կապ ունի 1917 թվականի թեկտեմբերի 18-ի երզնգայի զինաթաթարը Արամեդյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի ստեղծման հետ։ Առանց երզնգայի զինաթաթարի երբեք չէին լար խաղաղության պայմաններ ճանաչելու համար Արամեդյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անկախություն համապատասխան միջազգային իրավունքի։ Ինչ կապ ունի 29 թեկտեմբեր 1917 թվականին ռուսական դեկրետ առաջին և Արամեդյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքի հրճակագիրը։ Արամեդյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքի հրճակագիրը կներկայացնե այն հոդվածները, որոնք հնարավորություն կուտան գիրարել ռուսական դեկրետի և մյուս պետություններու այլ ճանաչումները։ Ռուսական դեկրետի 100-ամյակը, որ կճանչնա Արամեդյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը, մինչև անկախությունը առիթ կլա հիշեցնել յուրաքանչյուր հոդվածի փով անդագությունը։ Արամեդյան Հայաստանի շրջանակ նահանգին մեջ դեղումներու արատ պատճառով դեղի ունեցերեն սողանքներ, ժայռափեկորներու քարաթափման պատճառով շրջանակ Պեյտուշապեփ մայրուղին արգելափակվել է երթևեկությունը։ Քաղաքապետարանի և հատուկ բրգարար խումբերու ինտենսիվ աշխատանքի արդյունքին ժայռափեկորները հերացնել է ետք ճանապարհը բացված է։ Քարաթափման հետևանքով զոհեր և վիրավորներ չի գան։ Թուրքիայի և Ադրբեջանի էներգետիկայի նախարարները փոխհմբռնման հուշակերը ստորագրել են Իգդիր Նախիջևան գազադարի կառուցման վերաբերյալ։ Այս նախագիծը նպատակ ունի գազ հասցնել Ադրբեջանի հետ ցամաքային սահման չունեցող Նախիջևանի ինքնավար հանրապետություն։ Այս մասին գահայտնի Արմենի Հաբերը։
Թուրքիայի էներգետիկայի և բնական բաշխարներու նախարար Ֆաթիհ Դոնմեզը հայտնել է, որ այս գազադարի գառուցմամբ ամբողջությամբ կփոխարարվի Նախիջևանի բնական գազի գարիքները։ Ներկայիս Նախիջևանին գազ կմատակարարե հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Նշված է, որ նախագիծը կիրականացնեն թուրքական Բոթաշ Պետական Գազային ընկերությունն ու ադրբեջանական Սոքար Պետական ընկերությունը։ Արևմտյան Հայաստանի տարածքին մեծ ցանկացած դնդեսական կոորդինացիա պետք է իրականացվի Արևմտյան Հայաստանի կառավարության թույլտվությամբ, որը դվյալ բարակային կբացակայի, ուստի դվյալ համացայնակիրը միջազգայնորեն անօրինական է։ Արցախի պաշտպանության նախարարությունը գահայտնե, որ խձապերտ հինթաղեր հատվածին մեջ կշարունակի անհայտ մնալ 73 մարդու ճակատագիր։ Արմենպրեսը հաղորդել է, որ պաշտպանության բանակը այս մասին հաղորդակցություն տարածած է։ Տարբեր լրատվամիջոցներով կշարունակեն հակասական դեղեցություններ տարածվել խձապերտ հինթաղեր հատվածին մեջ անհայտ կորսված հայ զինվորներու մասին։ Մասնավորապես կշրջանարվի մինչև 171 հայ զինվորի մասին դեղեցություն, ինչ որ չի համապատասխաներ իրականության։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը գահայտնե, որ նշված ուղղությունը ներուն մեջ դակավին գշարունակի անհայտ մնալ 73 մարդու ճակատագիր։ Թեպքի առաջինիսկ ժամերեն ռուս խաղաղապահներու աջակցությամբ կդարվին անհետացիկելի աշխատանքներ մեր զինվորներուն ճակատագիրները արագ բարձելու ուղղությամբ։ Ավելցնենք, որ խնդիրը դեղվոյն վրա ուսումնասիրելու և անհրաժեշտ գործողություններու ձեռնարկելու նպատակով Արցախի հանրապետություն մեկնած է նաև Հայաստանի զինված ուժերու ընդհանուր հրամանատար զորավար քնթաբեթ Օննի Կասպարյան։ Հանրության բարբերաբար դեղեցություն պիտի դրամատրվի իրականացվող քայլերուն և անոնց արդյունքներուն վերաբերյալ նշված է հաղորդակցության մեջ։ Հայաստանի մեջ էլեկտրաէներգիայի արդատության ծավալը 2020 թվականի հունվար-հոկտեմբերին կազմել է 6.4 միլիարդ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը կերազանցել է 1.7%-ով։ Այս մասին Արմենպրեսը տեղեկացավ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կայքեն։ Հայաստանի մեջ այս տարվա հունվար-հոկտեմբերին արդատրված չերմային էներգիայի ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 47.3%-ով։ Թեկնեմպերի 29-ն հունվարի 6-ը Հայաստանի նկարիչներու միության մեջ կգործե 100 թուր լուսանկարչական բարեգործական ցուցահանդեսը, որը հասույթը գողվի պատերազմի ժամանակ զոհված 4-5 ազատամարտիկի ամենաձայրահեղ վիճակի մեջ գտնվող ընտանիքներուն։ Արմենպրեսի հաղորդմամբ նախագիծի հեղինակ ռեժիսոր Խաչիկ Եղոյանը կնշե, որ կներկայացվի 100 լուսանկար, յուրաքանչյուր արժեքը 20,000 դրամ է։ Անգի հիշեցնե, որ 5 տարի առաջ թեկնեմպերի 29-ին նկարիչներու միության մեջ փածված էր 100 թուր լուսանկարչական ցուցահանդեսը նվիրված հայրու թեմ կատարված ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Նախագիծի հեղինակներ Խաչիկ Եղոյանը, լուսանկարիչը Ռուբեն Մարդիրոսյանը։ Նախագիծի շրջանագին նկարած էին հայկական 100 եկեղեցվո թուր Արևմտյան Հայաստանի, Ջավախքի, Հայաստանի և Արցախի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վան ասկակրական համույթ «Ջախրագը» ստեղծագործությունը։ Ես օրվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։